Armin. Ար, ասեցիք աստված է, մեն հնդեվրոպական բար է, որ գնշանակ է մար, ար մեն գնշանակ է արևորդի, Հետաբար բոլոր այն բարերը, որով կարաչանան ար սկիստով և անուններ են արդավարս կորնակի համար, արսել և այս բոլոր անունները կապ ունեն այդ արևի չաստվածի կաղափարի հետ։ Հետաբար Արարատ դյան երգիր և ավելի կսեն ոչ թե ուրարդական երգիր բիտելա, ավելի շատ բիտելա Արարատյան երգիր, Եթե ավար արմեն բարնել նույն ձևով, նույն ծակումով կբացադրվի, ոտև արմեն նաև գնշանակ է կաչ այրեն, ինչպես հայկ բարը, հայկ գնշանակ է հայկազ, նաև գնշանակ է մետ պսկա կաչ մար, իսկ հայկը շատ բնական է, որ բիտի լար Արարատյան երկներ է կամ, արմեններու երգներ են, որոտև ատիկա կաչերու արյաստվածներու երգիրն են։ Ամենևս, հին Հայաստանի առաջի տակավորություն, որ մենք ունենք, Արարատյան տակավորությունն է, որը մեզ ձանոտ է այսպիսի անուններով։ Հիմա մեզ կիչ պան հասել են, մեզ հասել են բերթեր, թակավորներու որոշ կրվացքներ, ամենամեծ արձարագրությունը, որ հասել է մեզ գվատկանի վանա շրջանի մեջ եղաց արձարագրություններում, որև Արարատյան թակավորության կենտրոնը եղել է վանը, որը իրենք կոչել են բիայնիլի, եղել է երգրի կորիզը բիայնիլի, այնեղ է, որ ամենամեծ արձանագրությունները պահվել են, մյուս արձանագրությունները նվազ մշագույթային նշանագություն նեցող, կամ պատմագիտական նշանագություն նեցող է։ Բայց ամեն մեկ են որեն մի բանգը պատվ են։ Նրանք ավելի շատ պատվում են իրենց պատերազմների մասին, իրենց հաղթանակների մասին, մանավան հաղթանակներու իրենց մշագույթի մասին։ Հետևաբար մեր ունեցած պատկերացումները մշագույթի ավելի շատ կվերաբերվին կրոնական պատկերացում, որոնք նկարներու միջոցով կպահվին, արձաններու միջոցով կպահվին։ Եվ երկրորդ ճարտարապետությունն է, որ բերթեր է կարություններ են մենք կաղող ենք կաղափարգազմեր, և երորդը արվեստն է, հիմնականը սա է, ու միչև անգասկած արհեստներու մասին որոշ պատկերանցում գունենանք մնացած գործիքները, բայց անոնք գվետնեն շատ տարպեր չէ ժամանակաշրջանի ասորական, պապելական պատկերացումները։ Իրենք ունեցել են բազմաստվածություն։ Ի տարբերություն ուրիշները ամեն մի աստված ունեցել է իր կինը։ Հետևաբար աստվածները զուրկ են են։ Հրեական գրոնի մեջ հրյաները ընդանապես գին սրպուտ, գին սուրպ չեն ունեցել։ Անր համար Մայրամ աստվածանի կաղապարը և ամբողջ այդ բանը հրյական ավանդույթի էր ոչ մեկ կապ չունի, եկել է ուրիշ աղթույթներ։
գրոնական պատկերացումներու մեջ ունեցել են աստվածների աստիճանավորում, եւ աստվածները ներկայացվել են երբեմն կենթանիներու ձևով կամ անպայման կենթանի հետ կապված, որը ամենա ուժեղ աստված իրենց կպատկերացվի կամ ցուլի վրա նստած կամ առյուծի վրա նստած, որը ցուլը աստվածային պատկերացում է կամ առյուծը աստվածային պատկերացում է եւ անոր հետ կապված է։ Մեզ հասած նկարները, որ մենք հաջորդ անգամ կտեսնենք, այդ բադի վրա որնակարերու կամ որնապատկերներու վրա մենք կտեսնենք այդպիսի պատկերներ, որ մեր հասած են։ Այնտեղ կա նաև երաստվածության գաղափարը, ինչպես այսօր մենք կտեսնենք Օկեանիայի կղզիներու բնիկներու մոտ երաստվածության գաղափարը, երեք աստիճանի աստվածները պաշտած աստվածներու մեջ։ Ա երաստվածության գաղափարը կա նրանց կրոնի մեջ, մեկ աստված չէ, երաստու պատկերացում է, որ աստված ամբողջականը լավ էր կե երեք հատակ։ Իրենց գրոնական պատկերացումները արդեն նման են, ասեցինք, ուրիշներին, զոհաբերություն են բաղանում, զոհաբերվող կենդանիները պետք են իրեն հիմնականին չի ամենահարկին էր, հետո արույցներ, հետո ցուլներ, հետո կային մյուս բոլոր փոքր կենդանիները, խոզը պարզապես չկար, ոչխարն են շատ քիչ օգտագործված բաներ։ Մյուս կրոնական սիմվոլը եղնիկի հետ կապված։ Հիմա այս եղնիկը կգա նաև հայկական սիմվոլի տային մեջ, ինչպես տեսանք հին տարեշրջանեն, եղնիկը այնտեղ եղել է։ Եվ եթե որ մենք նայենք ասորական, ավելի ուրարտական կամ արարատյան աստվածներու մեջ, նույն նշաններով է, որ անոնք կներկայանան, ինչ որ նախնական հայկական լեռնաշխարհի բնիկները ունեցել են, աստղեր, արևներ, որպեսզի ցույց տան աստվածություն, նրանց աստվածները բոլորի հետ արև, աստ եւ այլ երկնային մարմիններ կան։ Հետևաբար այս ցույց կտա որոշ ավանդության շարունակականություն, թե իրենք ինչպիսի հավատք են ունեցել, բացի պաշտամունքից չեն գիտել, բայց կարող ենք ասել, որ նրանք նորեն ունեցել են նույնը, ինչ որ ուրիշները, ամենաշատ սիրած աստված եղել է նրանց պատերազմի աստվածը, Տեշեբանի, երկրորդ եղել է նրանց մոտ որոտի աստվածը, որը նույնացել է պատերազմի աստուծով հետ, նրանք աստվել են նաև ենթադրենք ասորական դիցաբանությունից, ունեցել են լուսնի արևի աստված, Շամասը օրինակի համար, որ ասորա բաբելական ծագում ունի, իրենց մոդել նորից Շամասի անուն ունի։ Հետևաբար աստվածները, չաստվածները եղել են ըստ ուժերի, ըստ բնության ունեցած իրենց պատկերացում, այսինքն ուրիշները չեն դարբերում։ Հետևաբար այստեղ գրոնի մեջ մենք արմատական տարբերություն չենք տեսնել։ Մեկ հանգամանք այստեղ նկատելի կդառնա, որ իր ղեկավարի եւ աստուծո նույնացման հակում կա։ Ինչպես ասեցինք նախնական շրջանին, մարդիկ կգարձեին, որ արժանի ղեկավարները թրչուն կդառնա, հետո կբարձրանան երկինք, աստ կդառնան եւ երկինքի վրա կգրավեն իրենց տեղը, այդպիսով էլ հավերժության մեջ կմնան։ Հետո լավ ղեկավարը աստվածանալու, երկինք բարձրանալու հավանականություն։ Ահա ուրարտացիների մոտ այդ հանգամանքը կա, որ աստվածը գրտակավորը, աստծո ներկայացուցիչն է եւ որոշ չափով աստվածացված։ Այս հանգամանքը շատ երկար կգնա եւ դժբախտաբար այս հոգեբանությունը որոշ չափով կտապանցի նաեւ քրիստոնեության մեջ, օրինակ օրթոդոքս եկեղեցիի մեջ, ռուսական օրթոդոքս եկեղեցի մեջ, բյուզանդական եկեղեցին վերցնենք, թագավորը եկեղեցու ղեկավարն է։ Եվ շատ դեպքերում
Orthodox հավատացյալները իրենց աղոթասեղանի վրա ոչ թե գտնեն Քրիստոսի աշակերտներու Մարիամ Աստվածածին նկարը, այլ իրենց թագավորի նկարը, եւ որպես Աստված կբաշխի։ Այս եղել է հեթանոսական շրջան, հետո դժբախտաբար ներտապանցել է նաեւ քրիստոնեության մեջ եւ հավանաբար բավական բնած աստուծեր էին շարունակել հասցրել։ Բայց այդ հանգամանքը այդ հին շրջանին կարաճանա, հետո մենք այդ նույնը կտեսնենք մեր մյուս թագավորներու մեջ։ Մենք ունենք երկու տեսակ թագավորներ, թագավորներ, որոնք մեռնել են, հետո Աստված կհամարվի, կսկսին պաշտվի։ Կան թագավորներ, որ կպահանջեն, որ իրենք կենդանության ժամանակ Աստված համարվի։ Այդպիսի թագավորներ են, օրինակ Տիգրան Մեծը։ Դրա համար է Տիգրան Մեծը երբեմն կներկայացվեր Վահագնի կերպարում։ Վահագնը ամրոպի ուժի ախտակագի Աստվածն է, եւ Տիգրանը պահանջել է, որ իրեն պաշտեն իր կենդանության։ Այսօր սկսնավորում մենք կտեսնենք այնտեղ։ Ճարտարապետության մեջ այստեղ կարևոր մեկ հանգամանք կա, որ մենք չենք կարող ուշադրություն չդարձնել։ Բաբելոնի մեջ Բաբելոնի մեջ հիմնական շիրանյութը աույսն է։ Աույս արևի տակ կպատրաստեին, եւ հետո այդ աույսը կշարեին։ Հետևաբար աույսի ճարտարապետությունը գամա թե ագամա այդպես աստիճանավոր կլինի։ Եվ աույսները այսպես կնայեն դասավորը կողքով։ Այսպես շարքի կգնայի, հետո մի շարքը, որ գայր, այստեղ այսպես կլինի։ Մի շարքը, որ գայր, այսպես կլինի։ Եթե ովար աույսի հնարավորությունները ովար այդ ճարտարապետությունը կստեղծի։ Հայաստանի մեջ աույս քիչ կա։ Եթե ովար Հայաստանի քարոջ է, եւ ասորական սկզբունքները Հայաստանի մեջ չէին գործել։ Հետևաբար որոշ արտաքին տարրեր, որ արդացիների մոտ կան, որոնք ընդհանուր են Ասորեստանի հետ ճարտարապետության, նրանք, ովքեր աույսի ճարտարապետության հետ կապված սկսվում։ Բայց հիմնականը, որովհետև ստիպված են եղել քարով կառուցել, քարե շենքեր կառուցել, մտցրել են քարե ճարտարապետության այստեղ է, որ մենք տարբերությունը կտեսնենք։ Օրինակ համար, աույսները մեծ լինել չէին կարող։ Աույսները բարձր փոքր էին, ինչքան էլ մեծ լինեն, իսկ քարե ճարտարապետությունը մեծ քարերի օգտագործում է նրանց համար շատ դյուրիներ, անհրաժեշտներ եւ այլ մեծ քարերով կսկսեին նրանք պարիսպներ կառուցել։ Այդտեղ արդեն նոր ճարտարապետական տեխնիկա մոդելսումները։ Նույնը մենք կարող ենք տեսնել շենքերի սյուների ենթադրենք սկզբունքով։ Սյուները մենք կարող ենք նկատել երկու տեսակ։ Սյուն, որտեղ օգտագործված է փայտը, արդեն հինը սկզբունքի կիրառություն է։ Իսկ որ փայտը չեն օգտագործել, օգտագործել են քարե սյուներ։ Բանի մոտ, ասորական ճարտարապետության մոտ սյուներ կային, բայց սյուները օգտագործված էին կամ փայտե, կամ աույսներ, կամ մեծ մասամբ այդ բանի նման էր օգտագործված։ Հենարան սյուներ, բադի հետ միասին, որը մենք կտեսնենք հետագային նաև մյուս ճարտարապետությունների մեջ, կունազատ կավես հռոմեական ճարտարապետության մեջ այդ շարքը։ Ճարտարապետական առումով
հետաքրիր մի նոր սկսպունք էլ ունեին ըս մեզ հասած դվյալների, հատկավես Երևանի բերդի դվյալներով մենք կարող ենք ասել։ Ճարտարապետական կառույցը հարմարեցնել բնության միջավայրին ընդհանրապես։ Ինչպիսի բնության մեջ է, ինչպիսի միջավայրի մեջ է, ճարտարապետությունը նրան համապատասխան դարձել։ Սա հետաքրիր սկսպունք է, որը հետագային հայ ճարտարապետության մեջ շատ կիրառվեց։ Եվ սա մենք կտեսնենք այնքան զարգացել էր Երևանի մեջ, որ Երևանի դահլիճները այնպես էին կառուցվել, որ գիշերը, եւ որպես կնայեր, կապույտ պատերի վրա աստղերի նման կետեր կան, եւ շարունակությունը բնությունն է Երևանի գիշերվա լուսի նույնը մուտ ամպերբաները, երկինքը եւ վրայի աստղերը, այսինքն ձուլված էր ամբողջ բնությունը եւ շենքը մի ամբողջության մեջ, եւ այսպիսով ավելի տպավորիչ էր դարձել։ Այսպիսի հանգամանքներ ուրարտացիները օգտագործել են շենքի եւ բնության համապատասխանության սկզբունքը, որ հետագայ բաները կիրառեցին։ Այս պատճառով էլ ըստ կտրվածքի կառույցները, անկախ թե իրարից շատ հեռու չեն, Տաշեփեշեբանին եւ Ուրարտուն մոտավորապես 50 կիլոմետրի վրա են իրարից, այնքան էլ չկա, բայց նրանց դիրքերը տարբեր են, ճարտարապետությունները կառույցների բավականին տարբեր են։ Այստեղ մի սկզբունք էլ օգտագործվել է ուրարտական ճարտարապետության մեջ, որ երկար ժամանակ կգարձեին, որ հույները մտցրել են համաշխարհային ճարտարապետության մեջ, դա էլ Ատիկան է, նախամուտքի նման հունական ճարտարապետության մեջ նախամուտքի նման մի տեղ կա, եւ որ սկսեցին Երևանի ճարտարապետական կառույց ուսումնասիրել, բարձրացրեց, որ այդ սկզբունքը այնտեղ լայն երբով գիրառված է, հետևաբար դա քանի նախահունական շրջանին վերաբերի, հետևաբար հունական ճարտարապետությանն ավելի շուտ է, կամ զուգահեռ զարգացված սկզբունքները։ Ինչպես ուրիշ տեղեր հետագայում կտեսնենք, մենք ուրարտական մեծ քաղաքներ չենք դեռ բերել, մեծ մասամբ ամրոցները, որ բերվել է, եղել է այսպես ամրոցը կամ զինվորական կառույցը եւ Փարիզը, Անգերտուրս եղել է բնակատեղին։ Սա իրենց եղել է ճարտարապետական նորեն սկզբունքներին մեկն է։ Իմիջիալով սա համընդհանուր է կարծեք աշխարհի վրա, կամաց-կամաց Փարիզից դուրս բնակարանը կմեծնա, հետո քաղաքը այսպես իր մեջ կարմե, հետո անալ նորեն, հետո նոր Փարիզ կուկա, եվ այսպես կլայնա։ Այս շատ լավ կտեսնենք մենք Փարիզի բանի մեջ, եվ որ Փարիզ գերտաս ըստ կենտրոնը 9-րդ տարի, 8-րդ տարի Փարիզն է, ինչքան գլայ այսպես կիմար, կտեսնես, որ ավելի նոր ժամանակների Փարիզ կուկակվար է։ Մոտավորապես այս սկզբունքով էլ եղել է Փարիզը, զինվորները ներսը, երևի այդտեղ չեն հերիքել աշխատողները, եկաները ստեղծվել է բնակավայր մեջտեղ, հետո այս բնակավայրը սկսել է մեծնալ, վերածվել արդեն ինքնուրույն կենտրոնի, եւ այսպիսով հետո այստեղի մարդիկ այնքան անհրաժեշտ են դարձել, ինչքան ներսի զինվորականները, հետո նրանց պաշտպանելու համար նորից Փարիզ, հետո Փարիզից նորեն դուրս, եւ այսպես առաջարկացել է։ Այս սկզբունքով էլ մենք կտեսնենք, բայց դժբախտաբար այս մասը Երևանի էլ, Թեյշեբանի էլ, Արմավիրի էլ ուրարտական շինություններում ուսումնասիրված չեն, եւ մենք չենք իրեր։ Այդեր կան գերեզմաններ, հետաքրիր կսպասի, որ այնտեղ պիտի դուրս գա շատ հետաքրիր մի քաղաք։ Վերջերս ենթադրություն կա, աստված լավ որ այդպես չլավ, որ Երևանին ուսումնասիրելու ժամանակ շատ ավելի խորը
գնալու հնարավորություններ են եղել, զանազան բաճարներով չեն գնացել եւ ցեմենտով ծածկել են։ Եվ այդ շերտը, որ եկա տագին եւ կարելի է շատ ավելի բան բերել հանել, հիմա դժվար գիտել լապերելը կամ մեծ ծախսերու եւ վտանգավոր գործողություններով հետ կապված, որովհետեւ կարող է որոշ բաներ ոչնչան այդպես։ Հիմա այս հարցը քննարկեն, ճիշտ է այս տեսակետը, ճիշտ չի այս տեսակետը, ամեն դեպս որոշ հիմքեր կան հավատալու։ Ահա ուրարտական արվեստի մեջ մենք ինչ ունենք ուրարտական արվեստեն։ Ուրարտական արվեստեն ունենք մեր ամենահին որմնանկարները։ Պատի վրա կատարված նկարները, որոնց գույները մինչև հիմա չեն գործել։ Պատերի վրայի որմնանկարները։ Այս որմնանկարները կներկայացնեն գենցաղային պատկերներ, կրոնական պատկերներ եւ զարդարվեստը։ Երեք հիմնական տարերը կպատկերեն։ Հետաքրքիր առաջինը գույնային լուծումներն են։ Այնտեղ տիրապետող գույնը կապույտ։ Բանը, որ հետագայում հայկական արվեստի մեջ մենք շատ կտեսնենք, կապույտը դառնա հայկական նկարչության, մանրանկարչության եւ նորագույն արվեստի մեջ տիրապետող գույներեն մեկը, կապույտների բազմազանություն եւ այլն։ Կապույտը շատ լավ օգտագործված է ուրարտական արվեստի մեջ։ Քրոմատիկ գույներ, այսինքն գորշ գույներ կան, որ ավելի մուգ մոխրագույնի տարբերակներ են, օխրայի տարբերակներ են։ Այս է հետագայում հայկական նկարչության մեջ բավականին հիմնական դերը։ Գույների կոնտրաստները շատ մեծ չեն։ Այսինքն գույնային հակասություններ, այնինչ դեղին եւ կարմիր գույներ, այսպես ուժեղ հակասություններ գույների չեն օգտագործած։ Ավելի մեղմ անցումներ են, մի գույն է, մի գույն։ Ավելի հանգիստ անցումներ են։ Այս հայկան արվեստի մեկ ճյուղի մեջ, մեկ ուստվրոցի մեջ կիրարելի դարձավ։ Հայկան արվեստի մեջ ավելի դարձավ ընկծված գույնային հակասության սկզբունք։ Գծային լուծումները, այդտեղի օգտագործված գծերը, մենք այս բոլորը մի տեսնենք հաջորդ անգամ, այդ գծերը մեզ ցույց կտան, թե ինչպես զուգորդել են, միացրել են գաղափարը եւ ֆիզիկական չափերը։ Որովհետեւ նկարչության մեջ հարց կա, որն է ավելի կարևոր։ Ես կարող եմ այսպես նկարել։ Մարդու պատկերացում է, եւ կարող եմ սա տարբեր ձևերով այսպեսի պարզ պատկերացումը մարդ ասելով ներկայացնել, եւ բոլորս էլ կհասկանանք։ Սա արդեն ֆիզիկական պատկերը չէ մարդու, մարդու պայմանական արտահայտությունն է, իսկ կարևորը այն չէ, թե կարևոր այստեղ սա կատարած գործն է, ունեցած զգացումն է, ժանազան տեսակի ուրիշ բան։ Միշտ էլ գվերցնի, մանրամասն կնկարի ամեն մի քիթը, երևա եթե ճակետի ծայրը մի հատ էլ այսպես սերտ բնածի բենգ ունի, այդ բենգն էլ կնկարի, կարծես առանց շատ կարևոր է։ Հիմա այս երկու որը սկզբունքը պիտի կիրառվի, մենք կտեսնենք, որ ուրարտական արվեստի մեջ այս երկուսը խառնված է։ Որոշ մարմնի արտահայտչականություն կա, ֆիզիկական ծավալը կա, բայց մյուս կողմը ուշադրություն դարձվել է հոգեբանական կողմը, հատկապես այս մենք շատ լավ կտեսնենք ձիերու պատկերներ, շատ հետաքրքիր ձիերու պատկերներ կան, որտեղ շատ պարզ դրված է ձին, բայց կտեսնես, որ նկարիչ ուշադրություն դարձրել է ձիի
դինամիզմի վրա, ձի ուժի վրա, ձի ու թրիչկի վրա, եւ ձին քեզ ինչ որ խոսք ունի ասելի, եւ ոչ թե բարձրապես մարմին է ձիու։ Այս մենք նույնը կտեսնենք շատ հետաքրքիր գրվով մի հատ նկար կա, որը կվերաբերվի հավանաբար թագավորներին, անչաստվածներին մեկուն, եւ մեզ շատ կհիշեցնե գրետեի գրզի վրա գտնվող որմնանկարները, որը մոտավորապես նույն ժամանակաշրջանի որմնանկարները Կրոսոսի, եւ այստեղ այդ նկարը հայտնի է որպես Փարիզուհի, որովհետեւ պարզվեց, որ այդ նկարը մոտավորապես նույն սկզբունքները ունի, ինչ որ 19-րդ դարի ֆրանսիական նոր արվեստը Փարիզյան, եւ դրա համար այդ նկարը, որ գազումած էր 2000 տարի առաջ, անվանեցին Փարիզուհի։ Այդ նույն նկարի սկզբունքով պրոֆիլ մի նկար կա, որտեղ շատ պարզ գրելա ինչու կարևոր այստեղ ենթադրենք, սա մարդու գլուխն է, մարդու աչքը գլխի քանի տոկոսն է, ենթադրենք 3%, բայց այստեղ նկարված է այսպիսի աչք, այսպիսի մեծությամբ աչք, քիթը ինչքան էլ մեծ է, այնքան մեծ չի, բայց այստեղ բավականին ընդգծված մեծ քիթ կա դրանց մարդու վրա, եւ գտեսնես, որ այստեղ կոնտրաստները գծային շատ մեծ են, դեֆորմացիան, աղավաղումը շատ մեծ է, բայց նկարը քեզ կհամոզե, որ կարտահայտե որոշակի միտք այն իմաստով, որ այս մարդը որոշակի ֆիզիոլոգիական տիպի կպատկանի, մեկ քիթը մեծ է, կորը արձիվային է, եւ այլն, եւ երկրորդ քեզի իր աչքով ասելիք ունի, աչքով կներթափանցե, երբ ամեն գիսեր մարդը աչքով գերավ ինձ, չէ՞, ահա կարծես այս մարդը աչքով կխոսի, համունի ասելիք, հետաքրքիր է, որ Մարդիրոս Սարյանը նկարեց աջարդարավետ Դորամանյանի նկարը, նրա աչքերն այնպես արեց, որ կարծես ցույց դուրս ցցված էին, նույն միտքը ընդգծելու համար, որ այս մարդը տեսնող է, ներթափանցող է, այդ ուրեմն 1500, 1300 կամ 1000 տարի առաջ գրագրառվող արվեստի մեջ այս սկզբունքը նորեն պահպանվել է, եւ ուրարտական որմնանկարներու մեջ այդ կա, սա գծային, ծավալային լուծման իմաստով հետաքրական է, եւ որ կտեսնենք ավելի մանրամասն իմաստաներական մասնը, շատ մենք կհասկանանք այդ ներքությունները, յուրահատկությունները։ Մյուս արվեստի մյուս ճյուղից, որ մեզ հասել են, դա արձաններն են, շատ հետաքրքիր սովորություն ունեցել են իմ մարդիկ, եւ դա օգնել է, որ մենք նրանց պատկերացումները եւ արվեստները իմանանք։ Հին սումերները, որոնք հայերի հետ կապ ունեցել են, անցյալ անգամ ասեցի, աշխատանքի երթալու ժամանակ նային տաճար, կվերցնեին փոքրիկ արձանիկը, եթե նային այդ արձանիկը տաճարի մեջ, եւ այդ արձանիկ ամբողջ օր իրենց համար աստծուն գաղութ էր, եւ այսպիսով տաճարները լեցված էին այդպես փոքր արձանիկներով, ամենատերս լավ գաղափար է, որ ինքը ուզե, որ անընդհատ աստծո մեջ հաղորդակցության մեջ գտնվի, ձևը կարող է բադայել հարմար չէ, բայց գաղափարը շատ գեղեցիկ է, հին եգիպտական արդարավետ բար կատայագործության մեջ էլ դուք կտեսնեք փոքր-փոքր արձաններ մեկ ամբողջ մեծ տարածքի վրա շարված, որ 50 սանտիմնոց, 25 սանտիմնոց, 100 սանտիմնոց չկա, ինձ ավելի է չտես, այսենց փոքր, այսպես, այսպես, արձանիքներ, զանազան բակերբարներ, զանազան գաղափարներ արտահայտելու, գերիներ արտահայտելու համար, եւ այս մեզ պատկերացում գտա, ահա ուրարտացիները այդպիսի փոքր-փոքր արձանիքներ ունեցել են, հատկապես զինվորներու արձանիքներ, եւ այդ արձանիքները մեզ հասել են, եւ նրանք որոշ պատկերացում գտան մեզ իրենց քանդակագործության մասին, հատկապես հայտի գործ։ Նախ
պետք է ասել, որ այդտեղ մի քանի տեսակի նյութ օգտագործված է։ Սա ինքնին արդեն կարևոր արվեստ է, միայն այդ չէ, որպես արտահայտչականը լաչք ուրիշ բաներ շինված է։ Նույնիսկ երբեմն փիթերը ամեն ինչ տեղը դրված է, որտեղ այնտեղ օգտագործված են զանազան տեսակի քարեր, թանկարժեք, երբեմն սովորական, երբեմն օգտագործած են, ենթադրենք, ոսկորներ, կովի ոսկորը դաշել են, մաշել, և փայտ, ոսկոր, քարվա խառնված են։ Սա արդեն ինքնին քանդակագործական արվեստի համար հատկանշական զարգացման համար հատկանշական երևույթ է։ Այդպիսի մենք քանդակներ կտեսնենք։ Միևնույն ժամանակ մետաղից ցուլվածքներ մենք ունենք, շատ հետաքրքիր և շատ գեղեցիկ, այնքան գեղեցիկ, որ մենք այսօր չենք տարբերել մեր ցուլվածքներն ինչ որտեղ են, նաև շատ ավելի հայտնի է, որ նաև մենք ունենք այնտեղից հասած դրան զարնելու այս փոքր բաները կան, չէ, դուրը մետաղը, այնպեսի սիրուն հրեշտակի թևերով աղջկա արձան ցուլել են, որ մինչ է հիմա գնայես և կիհանաս գործի նրբությամբ։ Կան, օրինակի համար, ցուլ, այնտեղ ցուլ որ շատ կա, եղնիկներ կան ցուլվածքներ և նման ուրիշ բաներ, կան կոշիկե նման, կոշիկի պես հատկապես ձգավոր կոշիկ երկար բոթիններու նման ամաններ շինված, մետաղ է, նու դա տարածված էր ամբողջ շրջանում, բայց նրանց վրայի քանդակները շատ հետաքրքիր են։ Ամենևս, այնտեղ մենք քանդակագործության մեջ կտեսնենք ոչ միայն փայտի, փայտի և մետաղների խառնուրդը, միայն նաև լավ ցուլվածքների օգտագործումը։ Արհեստների մասին մշակույթի ինչ պատկերացում ունենք, մենք կտեսնենք առաջին, որ բավականին զարգացած գյուղատնտեսական երկիր են, մթերքներու մշակում ունին, բավականին զարգացած է իրենց արորը, արորը մի քանի սկզբումներով գճապել, արոր, որ հողը կհերկե, հող, նայած ինքը կճապեն մեկ երկու սկզբունքով, որոնց վերջին հաշվով դիտերմենտը, որոշիչ դետերմինանտը, այն է թե քանի գենթանի կկաշիանիկա, ոչ թե որով հետև ծանր է, այն որով այդ խոպը ինչքան մեծ է, ինչքան խորը հողի մեջ կերտա, ինչքան հողը բդծնե, չէ, որով հերկելը կախված է հողը բդծնե, լավ հողը վերև հանելու և փոստ փորելու, որպեսի սերմ այնտեղ մնա։ Հետաբար եթե փոքր է, խոպը փոքր է, մետաղը, թույլ է, մագերեսորեն կհերկե, և անր համար զորավոր չէ, և հետաբար եթե գսե վեց ծուլ կկաշեին խոպը, կնշանակը շատ մեծ խոպ է, և լավ մշակված երկար խոպ է, դրա համար էլ արհեստագործական ահագին տեխնիկ պետք է ընդեղ, որ չջարդվի, մտնա այդպիսի անգյունով և այլ։ Հա մենք կտեսնենք, որ այնտեղ բավականին զարգացած այդպիսի գյուղատնտեսական գործիք կա։ Այս նաև կտատենք այնտեղ գտնված հարուստ ուտելիք են, գտնված բահարբաներում, բահեսներում մեջ բավականին շատ խաղող չամիչ կար, քինի մնացուկներ կան, էլ ապա խաղողագործության զբաղվել են, հացահատիկ կար, հաց զանցորեն կարի և եգիպտացորեն զանազան տեսակի հացահատիկներ նշանակի, որ այդ արմատիկներու նաև մշակման զբաղվեին, բտուղներու կուտեր գտնվեց անահակին և այստեղեն կպատկերացնեն, թե ինչպիսի բտուղներ եղել են։ Ձիթան մեքենաներ, ձիթ շինլվան, ձիթան ձետ հանողը նշանակ է, ձետ ձիթ, ձիթան մեքենաներ, հետևաբար այնտեղ ձիթան մեքենան նշանակ է, որ կուտը զեյթունի, ձիթաբտուղի կուտը եղել է, ուրիշ որ է մեկ կուտ, դա անգի յուղ են հանել և օգտագործել են այդ գյուղերը։ Ու բացի այդ ժամանակվա նաև
բավականին զարգացած է մետաղագործությունը, հատկապես բրոնզը, երկաթը, գայն։ Եվ ոսկի մագերեսով գտնվող ոսկի գալցին կար Հայաստանի մեջ, բայց ամենայն դեպս ըստ տվյալների մեզ հասած այնտեղ եղած իրերի կարող եք պատկերացնել, որ մետաղագործությունը, մետաղացությունը ըստ սովորության նույնպես զարգացած։ Այս բոլորը կնշանակի, որ Ուրարտուն եղել է բավականին մեծ պետություն, ժամանակաշրջանի ամենահզոր պետություններին մեկը, որ ճակատել է Ասորեստանի հետ, երբեմն պարտել է Ասորեստանին, նահանչել է տվել Ասորեստանին, Ասորեստանի տարածքներ գրավել է, մեծացել է։ Ուրարտուն նաև ունեցել է բավականին ինքնատիպ այնպիսի մշակույթ, որը մի կողմ է կապված եղել իր անցյալի հայկական լեռնաշխարհի եղած մշակույթի հետ, և ինչպես ուսումնասիրությունից գտա, հետագա հայկական մշակույթի հետ, հետագա նա հայկական լեռնաշխարհի մշակույթի տրամաբանական շարունակության մեջ օղակներից մեկն է, եթե այս նախնական պրիմիտիվ հայկական մշակույթն է, այս ուրարտական մշակույթն է, հետո այստեղ կա հելենիստական հայկական մշակույթը, հետո կա այստեղ արդեն մեր նոր մշակույթները։ Սա ուրարտական մշակույթը կդառնա հայկական մշակույթի շղթայի մեջ փողակներն մեկ, անցյալի հետ կապված և կապված ապագայի հետ։ Այս ընդհանուր ձևով ուրարտական մշակույթի մասին։ Մի քիչ հանգստանանք, հետո կսկսենք հայկական հելենիստական մշակույթը։ Թե որ մեկ արվեստի մասին, մեկ մշակույթի մասին, դա ժողովրդական բանահյուսությունն է, ֆոլկլոր, ժողովրդի ստեղծածը, ժողովուրդը չի գրել, այլ կստեղծե և կպատմե երեխաներուն և այդպես տարեր շարունակ այդ ստեղծագործությունը կշատնա, կհրգվի, չկշկրդվի և այդ մշակույթը շատ մեծ դեր կխաղա ժողովրդական այդ ֆոլկլորը, ժողովրդական բանահյուսությունը, լեզվի զարգացման մեջ շատ մեծ դեր կխաղա, քրագանության զարգացման մեջ, գիտության զարգացման մեջ, պատմության մեջ, որտեղ մարդիկ ինչքան էլ իրենց երևակայության հիման վրա կրեն, պատմական փաստերեն շատ բան կմտցնեն իրենց այդ ֆոլկլորի մեջ, և որոշ դեպքերում էլ այդ պատմական երևույթները մեզ կհասնին միայն ֆոլկլորի ճանապարհ, բանահյուսության ճանապարհ, ժողովրդի պատմածի ճանապարհ։ Այս շրջանը և ավելի վաղ շրջանները մեզ կհասնի հարուստ ժողովրդական բանահյուսություն, որը դժբախտաբար մենք շատ ուշ սկսեցինք քրի առնել և ուսումնասիրել։ Ամենաշուտ, որ դա կատարվեց, Տիգրան Թագավորի ժամանակ էր, որի բալադի մեջ կային հույն պատմաբաններ, և անոնք որոշ չափով այդ մասին գրեցին, բայց քիչ է շատ զգալի ձևով այդ բանահյուսությանը սկսել ուսումնասիրել Մովսես Խորենացին, հետո զարգացավ, բայց հիմնական մասը, որպես բանահյուսություն, մենք սկսեցին ուսումնասիրել 19-րդ դարի երկրորդ կեսին, Սրվանցնյան Սրբազանը առաջին գործը կատարեց, Կոմիտասը, հետո Հայկ Հացունին, հետո և այսպես սկսեցին ուշադրություն դարձ։ Հետաբար մեր բանահյուսությունը շատ բան գործվեցավ, շատ բան անհայտ մնաց մեզ, բայց
այդ ժամանակաշրջանին այդպիսի բանահյություն ստեղծվել էր եւ շատ մեծ չափով գարդահայտել այդ ժամանակաշրջանի մշակույթի ոգի։ Մենք այդ բանահյությունը կարող ենք մի քանի շերտի վերածել։ Ամենահին շերտը կվերաբերվի Հայկի և բելի պատերազմին, Արամի հերոսություններու մասին։ Արաք հեղեցիկի մասին։ Եվ այսպես մի քանի առաջին ժամանակաշրջանի թագավորներու մասին։ Պետ մասը առանց։ Հիմա առաջինը Հայկ և բելը պատմություն է, թե պատմություն։ Այս հարցի շուրջ շատ դեպք վեճ կա։ Որոշ մարդիկ կսեն, որ այն մեծ մասամբ իրականություն է, բայց գրված կիչմը ուրիշ ձևով։ Հետևաբար այնտեղ կորիզը պատմական է, ճիշտ է, և պետք է հավատալ, այդպես էլ եղել է, եղել է Հայկ անունով մեկը, եղել է բել անունով մեկը, գրիվը եղել է, ամեն ինչը, այլ կարող է որոշ մանրամասնություններ սխալ։ Որոշ մարդիկ կսեն, որ ոչ, այդ բոլորը քիչը ճշմարտություն ունի, ճշմարտանման բաներ ունի, բայց մեծ մասամբ երևակայություն է, պարզապես հեքիաթներ են։ Հիմա գիտությունը այս պայքարի մեջ է։ Ես կուզեմ Հայկ ու բելու վրա կանգնել ավելի շատ, որտեղ դա բոլորը տեսել եք, անցյալ անգամ էլ ինձ այդ մասին հարցին։ Այստեղ կան երևույթներ, որոնք իսկապես պատմական փաստերուն կհամապատասխան։ Օրինակի համար այսօր գիտությունը գաբացուցե, որ հայերը ծակել են Հայաստանի լեռնաշխարհի վրա մեր թվարությունը 7000 տարի, 5000 տարի առաջ և շարժվել են դեպի հյուսիս արևմուտքի շրջանը։ Եվ եթե մենք նայենք Հայկի շարժումը ըստ Հայկի բելի առասպելի կամ պատմվածքի, այդ ճանապարհով երթա Հայկը դեպի հյուսիս կբարձրանա։ Հայկի պատմվածքի մեջ կխոսի այն մասին, որ այնտեղ նախորոք ապրող մարդիկ եղել են, ամայի չի եղել։ Այսօրվա մեր տվյալներով, գիտական տվյալներով նորեն նույն բանը կհաստատվի, որ այնտեղ եղել են ուրիշ ծերեր ևս, ուրիշ մարդիկ ևս, որոնք միացել են հայկականի հնդեվրոպական ծերերին, թողել են անոնցեր և այլ։ Անվան իմաստով, օգտագործված վայրերի նկարագրության իմաստով, նորեն կտեսնենք, որ ճշմարտություն կա։ Բելի գոյության մասին նույնպես մենք ունենք ասորական իրականության մեջ որոշակի պատկերացում։ Բայց այստեղ մի բան կա, նրանք ունեն բելի նման միաչաստված, ունեն բելի նման նաև թագավոր։ Այդ ընդհանրապես ընդունված բան էր, որ անունները երբեմն աստվածների և թագավորների համանուն էին, հետևաբար այդտեղ զարմանալու ոչինչ չկա։ Մնա խալտ աստվածը միևնույն ժամանակ կարող էր խալտ թագավոր լինել։ Այստեղ տեսնենք, որ Հայկին ճշմարտություն կա։ Բելի և Հայկի գրիվները կվերաբերին հայերու և ասորեստանցիներու գրիվներուն, այդ շրջանի մեջև եղած գրիվներուն, այդ էլ եղել է Հարավի և այդ ժամանակաշրջանի որոշ խախտումներ անկասկած։ Հետևաբար Հայկի պատմվածքը կարելի է քոնե հանգիստ ասել, որ մեջը շատ ճշմարտություն ունի պատմական, որոշ բաներ չի համապատասխանի։ Բայց այստեղ կա ուրիշ շատ հետաքրքիր կանց, որ արտակարգ հղկված լեզու է։ Մեր բանահյուսությունը շատ մաքուր հայերեն է,
ընդհանրապես որ մենք հանդիպենք ֆոլկլորի ժողովրդական խոսակցությունը լեզուն աղավաղած կնա պարպարներ գտնեն մեջ հասկանալի բաներ հայկ եւ վելի առասպելը որ մենք ասել է արտակի արտակարգ մշակված լեզու է այս կարող է մի քանի պատճառներով լա բայց պատճառներն մեկն է հնություն եթե ֆոլկլորը շատ հին ծագում ունի ժամանակի ընթացքին գտնվելով ժողովուրդը կտաշե հայերը որտեղային կբացնե իր հորմե լսածեն համը կտաշե ավելի կմրպացնե եւ որ արդեն դղան կսկսի իր դղային բացնել անալ համը ճշտե կմրպացնե ավելի ճիշտ բարերը կգտնե եւ այսպես ժամանակի ընթացքին կամած կամած կհրգվի եւ բավականին երկար ժամանակ պետք է որ այդ հրգվի այդ հրգվածություն այդ բանալիություն ունի լեզվական հարստության առումով այդ բանաստեղծություն այդ ֆոլկլորը միևնույն ժամանակ կբացատրե շատ իրողություններ որ մենք հաշվի չառնել չենք կարող այս որտեղ պատմության մեջ մեր բացեր կան եւ այդ բացերը միայն այդ բանալիություններով կգտնանք բացատրել կա ժամանակաշրջան որ ընդդարենք որի թակավորությունը մակավորության մասին մենք ոչ մեկ տվյալ չունենք բացի բանալիության դեպքը եւ այդպես խորենացին արել է ցուցելու ստանող համար որ այդ ժամանակաշրջանի մենք ուտել ենք այսինչ անող թակավորներ որտեղ այդ մասին բանալիության մեջ այսպես խոսել ես այսքան համառորայի գուզեմ ասել որ այդ շրջանի հետաքրքրական բանալիությունը գտա մեզ հայոց ժողովրդի ցակումը գտա մեզ հայ ժողովրդի սկսնական շրջանի պայքարը կամ հայկական ցեղերու պայքարը շրջապատող ցեղերի հետ եւ միևնույն ժամանակ էլ որոշակի արժեքներ որոնք հայերը հետագայում զարգացան երկրորդ շերտը արդեն բանաստության կվերաբերվի ավելի ուշ շրջանի որտեղ արդեն հայերը գործ ունեն պարթևներու հետ, միդիացիներու հետ, արդեն ավելի ուշ շրջան է, որտեղ հելենիստական Հայաստան կա, այստեղ բանալիությունը իր բնույթը բավականին է փոխվել։ Հիմա եկեք համարոտակի մենք ծանոթանանք հելենիստական հայ մշակույթին։ Մենք հասանք ուրարտական մինչև 7-րդ դարը։ Այստեղ որոշ ժամանակ կա որ 200 տարի ես չեմ ուզել ժամանակաշրջան դարձնել։ Ինչպես գիտեք, 4-րդ դարին Ալեքսանդր Մակեդոնացին թագավորությունը վերցրուց իր հորից Ֆիլիպից եւ սկսավ իր արշավանքները։ Եվ հասավ մինչեւ Հնդկաստան հասավ մինչև Եգիպտոս Ել չեմ ասում այս միջին արևելքը գրավեց Փոքրասիա մի մասը կոնե Հայաստան չհասավ Հայաստանի կողքով հասավ թե դեմև իր մարդուն ուղարկեց Հայաստան Եվ որ Ալեքսանդր Մակեդոնացին ստեղծեց այս մեծ կայսրությունը ինքը միևնույն ժամանակ իր հետ տարավ հունական մշակույթ ինքը արդեն ներկայացուցիչն էր հունական դասական մշակույթ Ալեքսանդր Մակեդոնացիով հունական դասական մշակույթը կսկսի անգում Հետաբար ինքը հունական դասական մշակույթը իր հետ տարավ այս ամբողջ երկրները, ինչպես ֆրանսիական հեղափոխություններին հետո որ ֆրանսացի զինվորները սկսեցին եվրոպական երկիրները գրավել, վատ գործ կատարեցին, բայց կատարեցին նաև մեկ գործ, որ արդիական նոր քաղաքարները տարածեցին այդ երկրներու մեջ։ Չի նշանակում, որ ֆրանսիական հեղափոխության բոլոր քաղաքարները լավ էին նորեն, բայց համեմատած մյուս երկրների մեջ եղած քաղաքարներն ավելի առաջավոր են։ Այսպես էլ Ալեքսանդր Մակեդոնացին իր քաղաքարները այս ամբողջ աշխարհի մեջ տարածեց։
Ասի են հունական մշակույթ։ Հետո ինքը մահացավ եւ այս կայսրությունը բաժանվեց մասերի։ Հիմա ինչ տեղ ունեցավ այստեղ։ Այստեղ գոյություն ունի տեղական մշակույթ։ Դրա վրա ավելացավ հռոմեական, բայց հունական մշակույթ։ Այս երկուսը միացան իրար։ Եվ որ այս երկուսը միացան, ստեղծվեց նոր տեսակի մշակույթ։ Նոր ազգային մշակույթ։ Այդ նոր ազգային մշակույթը կոչվեց հելլենիստական մշակույթ։ Հելլենիստական մշակույթ։ Սա հունական մշակույթ չէ, հելլենիստական է, այդ տեղականի եւ հայկական բանի հունականի խառնուրդ։ Այս կատարվեց Եգիպտոս, Եգիպտոսը ստեղծվեց հելլենիստական եգիպտական մշակույթ։ Սուրիա ստեղծվեց սուրիական հելլենիստական մշակույթ։ Փոքրասիայի մեջ ստեղծվեց նորից պոնտական եւ այլն հինդուիստական մշակույթ։ Վրաստանի մեջ ստեղծվեց հելլենիստական վրացական մշակույթ։ Հայաստանի մեջ էլ ստեղծվեց հելլենիստական հայկական մշակույթ։ Հյուսիսային Հնդկաստանի, հյուսիս արևմտյան Հնդկաստանի այս մասերում լեռնային նորից ստեղծվեց հնդկական հելլենիստական մշակույթ։ Ամեն տեղի հելլենիստական մշակույթը տարբեր է, որովհետև եթե մեկ մասը հունական է, մյուս մասը տեղական է, խառնվեց, հետո խառնվելու ձևն էլ տարբեր եղավ։ Եվ այսպիսով 4-րդ դարեն Հայաստանը սկսավ ունենալ հելլենիստական հայկական մշակույթ։ Եվ այստեղից մինչև 4-րդ դարը քրիստոնեությունից հետո Ադամես 800 տարի Հայաստանը ունեցավ հելլենիստական ու կարող ենք ասել նաև 5-րդ։ Չորրորդ տարեն Քրիստոսի առաջ մինչև ադամես 1000 տարի Հայաստանը ունեցավ հելլենիստական իր մշակույթ։ Այս մշակույթը շատ վճռական տեղ խաղաց հայ մշակույթի դիմագիծը, հեմքը, կարևորությունը, առանձնահատկությունները, բնորոշ գծերը ստեղծելու աստվածից մեջ։ Հիմա այս հելլենիստական մշակույթը մենք կարող ենք դիտել ըստ շրջանների։ Առաջին շրջանը գլա նախաքրիստոնեական հելլենիստական մշակույթ, քրիստոնեական հելլենիստական Սա կտեվե մինչև ուրեմն 4-րդ դարեն նա Քրիստոսից առաջ մինչև 3-րդ դար Քրիստոսից հետո։ Իսկ քրիստոնեական մշակույթը գլա 3-րդ դար Քրիստոսը հետո և 5-րդ դար Քրիստոսը հետո։ Ինչ
ինչպես դժվար չէ տեսնել առաջի շրջանը գրգրկե Արտաշեսյան եւ Արշակունյան թակավորությունը ամբողջությամբ։ Պետանոսական, հայկական, հելլենիստական Երբ այս վերջին արդեն կսկսի հայկական թագավորության թուլացման, հայկական թագավորության անդման շրջանի հետ, հետո Հայաստանի մեջ գրերի գյուտի և այլն։ Ուրեմն ինչպիսի բնորոշ կողմեր ունի նախաքրիստոնեական հայկական մշակույթը։ Ինչ գիտենք այդ մասին։ Շատ բան չենք գիտի։ Բայց աշխատենք ասել, թե ինչ գիտենք, որ պալատը օգտագործել է 4 լեզու. Հունարենը, ասորերենը և արամայերենը, որպես գրավոր լեզու. Այդ շրջանի գրավոր մշակույթը եղել է այդ 3 լեզվով։ Իսկ հնավոր օգտագործել են հայերեն։ Ժողովուրդը մեծամասամբ օգտագործել է հայերեն, պարսկերեն խոսակցական լեզու, որոշ չափով հունարեն հոսակցական լեզու, ասորերենը հոսակցական լեզու ժողովրդի մոտ այնքան չէ։ Այս մշակույթի մեկ առանձնահատկությունը, որ գիտենք, սա միայն Հայաստանի մեջ չէ, որ այսպես կա։ Աշխարհի վրա շատ երկրներ կան, որտեղ պալատը ուրիշ լեզու օգտագործել, ժողովուրդը ուրիշ լեզու օգտագործել։ Այդպես ժամանակ Անգլիայի Պալատը ֆրանսերեն խոսեր, ժողովուրդը անգլերեն, սաքսոններ և նորմանդներ։ Այդպես էր եվրոպական շատ երկրների մեջ, գրավոր մշակույթը լատիներեն էր, ժողովուրդը խոսեր իրենց լեզվով, իտալերեն, գերմաներեն, ավստրերեն, հունգարերեն և այլ։ Բայց որ այս բաժանումը միայն հայկական չէ, սա իր ուրիշ պատճառաբանություններ ունի, բայց այսպիսի բաժանում աշխարհի մեջ շատ է։ Մշակույթի մյուս գիծը, որ կարող ենք ասել, այն է, որ այս շրջանի մշակույթը երել է կոսմոպոլիտ, նվազ ազգային դիմակի ձևից։ Այդ ժամանակաշրջանի ոգին այդպես է, աշխարհաքաղաքացիության կաղապար մի եղել է, որ մարդիկ աշխարհին կպատկանին ամբողջությամբ, և ազգային պատկանելությունը կարևոր չէ։ Այս շրջանի մեջ հայկական մշակույթը այս 2 տատանումների մեջ է, մեկ կողմեն կոսմոպոլիտ աշխարհաքաղաքացիական մոդելով, որը կտեսնենք մենք հատկապես Տիգրանի պալատի մեջ, մյուս կողմեն ազգային մշակույթի ազգային թիմակիցի ստեղծում, որովհետև հռոմեացիներն էլ ունեին աշխարհաքաղաքացի քաղաքապարը, բայց ադոր դակ կաշխատեին աշխարհը գրավել, հատկապես գրավել արևելք, գրավել Հայաստանը, գրավել Փոքրասիան։ Տիգրանը այդտեղի ուժերը միացրեց և Հռոմի այդ քաղաքականության թեմ պայքարեց, որպեսզի Հռոմը չգրավե ասիական երկրները աշխարհաքաղաքացիության իր պահանջի տակ։ Եվ այսպիսով գամաթե ագամաբիտի զարգացներ ազգային ավանդույթներ, որպեսի հռոմեական աշխարհաքաղաքացիության
karohan apahovel din zhogovort idiyet. Բայց մի կողմից ժամանակաշրջանի ոգին իրեն կստիպեր, որ ինքը աշխարհակաղակացիության մոտեցում ունենա։ Հանրամար ենթադրենք ուր կգերթար կգրավեր, քերիներ կբերեր և կլեցներ իր քաղաքները, և իր քաղաքների մեջ մեծ մասամբ հայեր չէին ապրել, հրեաներ, հույներ, արաբներ, և խնդիր չէր ադիգա, որը ամբողջ ճանապարհներու հսկողությունը արաբներուն վստահած էր։ Արաբները ճանապարհների վրայի ամենավստահելի զինվորական ջոկատներն էին Տիգրանի բանակի մեջ։ Պերիաները լեցուն էին և Տիգրանագերդի և հայկան մյուս քաղաքների մեջ, մինչև 5-րդ դարը, և որ արդեն բանեղան մոտավորապես 1.2 միլիոն հրեա գնաց Հայաստանին, հետևաբար ինչքան բերածեր, որ այդքան էլ մնացել էր ու գնացել էր։ Ասորիներ բերեց, ուրիշ ցեղերեր շատ բերեց, իր պալատը ամբողջ օտար գիտնականները լեցված էր, որտև ազգը նշանակություն չուներ, և անոնք կգրեին հայոց պատմություն, որտև թագավորը այդպես կբանաչի։ Հետաքրքիրը, այսօր X գիտնականը ինձի գծարայեր, վաղը իմ թշնամին անոր շատ թրամ գուդար, երթար անոր գոտ կաշխատեր, և ոչ ինձ կթավաճաներ այն ժամանակ, ոչ էլ անոր կթավաճաներ, որտև ինքը քաղաքացիություն, ազգային պատկանելություն չուզեր ունենա, գծարայի, ով որ իրեն լավ պայմաններ կստեղծի։ Այսպիսի հոգեբանություն կար այդ ժամանակաշրջանի մշակույթի մեջ, և այդ իր գնիկը թողուց, բայց կսեմ միևնույն ժամանակ էլ նաև ազգային մտահոգություններ կային։ Այդ ժամանակաշրջանի մեջ ամենազարգացածը եղավ երկու ճյուղ, այս երեք ճյուղ կարող են։ Առաջինը սկսավ հայ պատմագիտությունը, սկսեցին գրել Հայաստանի պատմությունը գրավոր հունարեն լեզվով, Տիգրանի կյանքը, հատկապես թագավորի արշավներու մասին, հայկական սովորություններով, և թագավորի պատվերով բավական բան գրեցին։ Այդ գրվածները մինչև մեր տարի առաջին, մեր ժամանակներու առաջին տարը Քրիստոսին հետո այդ գիրքերը կային, հետո ոչինչ չհանգի, հետո այդ գիրքերը մասին դեղյակ չեն, միայն անոնց մասին հիշատակություններ ունինք և առանձին հատվածները, որ գիտենք։ Այս պատմագրություններ։ Երկրորդը շատ զարգացավ թատրոնը, հունական թատրոնի ազդեցության տակ հայերը անոր նմանությամբ, բայց հայկական ավանդույթը ստեղծելու հետ միաժամանակ ստեղծեցին թատրոնը։ Ստեղ մի դասել մեկ բան, ողբերգությունը տրաժեդին հունական ավանդությամբ գնաց, կոմեդիայի մեջ ավելի շատ ազգային ավանդույթներ պահպանեց, որտև կոմեդիան գյանքեն վերցված է, անմիջական օրեն գյանքեն վերցված է, և այնտեղ ավելի ազգային կոլորիտ կա և ազգային ավանդույթ կա, իսկ ողբերգության մեջ, տրաժեդիայի մեջ, որ ավելի ընդհանրական էր, այդտեղ ավելի նվազ ազգային տարեր կային, իր առորովար սկսնական շրջանում մենք ավելի շատ տրադին ողբերգության մեջ հունական դպրոցի ազգության տարգին, և դպրունայոն այլ պիեսներ ներկայացվեին։ Երորդ ճյուղը, որի մասին մենք գիտենք, դա փիլիսոփայությունն է, որը սկսեց սահմանավորվել, բացկապես այն փիլիսոփաներով, որոնք Հայաստանի մեջ չէին։ Մենք այսպիսի փիլիսոփաները գիտենք երկուսը, որը շատ հայտնի է, մեկը հայտնի է որպես Տիրան Հայգազն, այս Ցիցերոնի աշակերտը ու դպրոցի ներկայացուցիչ եղել է Կիկերոն, Ցիցերոն, աշխատել է բավականին հայտնի, և Ցիցերոնի գրքերի մեջ իր մասին բավականին կա գրված, ուրեմն Տիրան Հայգազն է,
Yüzü barur haygaz ne? Barur haygaz ne? Madavet yer or tarih gitmekan ne? Filisofa. Bu ara aşkadel atın rom. Şat hayt niye yerler? İlmot sovarelem. Şat takavur ne? Kahajanak ne? Իր հետ միասին սովորել են նաև հունական եկեղեցու ամենագարգարուն երկու հիմնադիրները, Եսոփ Եսեփոս կեսարացին և Մեկել Աստվածաբանը, և իր դամբանականը, որ նա մահացավ, Բարույր Հայկազը, Եսեփոս կեսարացին դամբանականը արեց, և դամբանականը կբավի շատ գեղեցիկ, շատ հարմական մարդ էր, և որ իր աշակերտները մեկ նարագենսակություն են կրել է մեզ կհասել է դայ, որ գնգարանքի հզգաստ է արդագար գերեցկության բարձահասակ համծայնով և որ դեղ որ գերթա վիջելու, անվիջելու, մարդիկ արդեն իրեն տեսնելով գթողեին գպախեին այնքան հայտնի վիճապանով տարապեմ է։ Այս Բարույրից բացի մենք գիտենք այս ժամանակաշրջանի 24 ուրիշ ուսուցիչ փիլիսոփաներ հայ, որոնց անունները մեզ միայն ասել են, և հատուկ իրենց գրածներից մեզ գամ, որոնք եղել են Լևոնտուսի, Լևոնտուս կամ Լևոնի աշագերտները, իրա դպրոցում են սովորել, և նա իր դպրոցի մեջ ունեցել է տարբեր դեղերը եկող աշակերտներ, և հետաքրքիր այն է, որ հին ժամանակ էլ տարբեր դեղերը եկող աշակերտները իրենց խումբն են ունեցել, և նարենք այսինչ տեղից է գողխումբը, այսինչ տեղ է հավաքվել, այսինչ երկրից է գողխումբը, այդ դրոմում կամ աթենքում կամ միշտեղ։ Եվ նրանք գոչվել են այդ ժամանակ ազգ, ազգպարը անոնց վերակրել է, ոչ թե ժողովուրդ իմացնություն։ Եվ լևոնջոսը իր ծուցակներում ունի, եվ մեծել ենք այսպես 24 հայտնի իմ աստասեր մեր այդ ժամանակը։ Եվ այդ ժամանակ հայ իմ աստասիրության ամենակ կարևոր հատկությունը այն է, որ այս իմ աստասերները կարողացել են մանր մունր ոչ կարևոր փիլիսոփաների հետևե չերթան։ Իրենք կտեր են, որ այդ ժամանակ իրենց միտքը, ուշադրությունը պետք է դարձնել մեծակույն իմ աստասերներում։ Եվ այս պատճառով ուշադրություն դարձրել են Արիստոտելի և Պլատոնի կամ Պղատոնի փիլիսոփայական ժառանգության վրա։ Եվ այս մեծ փիլիսոփաները շատ շուտ մտել են հայկական իրականության մեջ, հանձինս այս ժամանակաշրջանի մտածումների։ Եվ դա շատ օգներ է հայ մշակույթին, հայ գրոնին, հայ դիցաբանության, հայ աստվածաբանության զարգացման, որև այս երկու փիլիսոփաները ամբողջ հունական փիլիսոփայության, եվրոպական փիլիսոփայության սյուներն են, այնտեղ կարող են իրենք ավելի մանր մունր փիլիսոփաների հետևից երթալ, բայց չքացի։ Այս նպաստեց այդ փիլիսոփայության զարգացմանը, և իրենց թերը այս հարցի մեջ շատ մեծ էր։ Ուրեմն գիտենք այդ շրջանի փիլիսոփաների մասին, այսքան բաղբաղբաների մասին, այսքան բաղբաղբաղ։ Մյուս հարցը, որ գիտենք, դա դպրոցի մասին, այդ ժամանակաշրջանում գոյություն ունեցող դպրոցը։ Շատ նման է եղել հունական դպրոցներուն, և դպրոցներում էչ ուսուցվող լեզուն եղել է կամ հունարեն է, կամ ասորերեն, հայրեն չկարաց։
Հետևաբար Հայաստանի որոշ մասը ընկել է Մունապար դպրոցներ ու ազերծության ձակ, մյուս մասը ասորական դպրոցներ ու ազերծության ձակ։ Անորաբար եվ որ քրիստոնեություն ընդունվեց, պարզ է մեզ մոտ կային և ասորի գրոնականներ և հույն գրոնականներ, որև այդ դպրոցները հետ պարզապես այդ երկուսը հնարավոր է։ Ուշագրավ է այն հարցը, որ հրեստական շրջանի թագավորները հատուկ ուշադրություն դարձրել են մշակույթի խնդիրը։ Սա հելենիզմի շրջանի բնորոշ քաղաքականություն։ Օրինակ բանաբանները հայտ գրել, որ առաջին հիմնադիրը Արտաշեսյան կամ Արտաշեսյան թագին բանի հարստության, նա Հայաստանի մեջ, գիտության մեջ նորություններ մտցուց, Հայաստանի մեջ վերափոխեց օրացույցը, Հայաստանի մեջ կատարեց այնպիսի բաներ, որոնք հայերը քաղաքագիր դարձան, շատ հետաքրքիր արձանագրություն։ Դրա այս կնշանակե, որ թագավորները ունեցել են հատուկ մշակութային քաղաքականություն, և այստեղեն հասկանալի է շատ պարզ, թե թագավորները այս շրջանի այսպիսի հատկությամբ անմիջական մասնակցություն ունեցել ինչպես տարերի գյուտի մեջ, այնպես էլ քրիստոնեության ընդունման մեջ, որտեղ այնի կապված է եղել իրենց մշակութային գործունեության, որտեղ դժվար է պատկերացնել, որ պալատը տարիներով, հարյուրամյակներով մշակույթի հարցերով չզբաղվի, հանկարծ զբաղվի տարերի գյուտի հարցում, չէ՞, ավանդույթ պետք է եղած, կամ նույնը կրոնի հարց, տեղս դեմ ուրիշ ներդրություն գավորի մասի կրոնքոսը։ Հա այստեղ հելենիստական շրջանի մշակույթի մեջ հիմա եվ որ հելենիստական մշակույթի մասին գխոսինք, կարաչանա մի հաց, որ մեր քիրքերում մեջ շատ կա։ Մեր քիրքերում մեջ այն դպավորությունը կա, որ առաջ հայերը կգտնվեին ասիական ազգությության, պարսկական ազգությության դա, իրենց կրոնով, իրենց աստվածներով, իրենց իրականությամբ, հելենիստական շրջանի մեջ այնտեղ են անցան դեպի հունական։ Եվ ինչ կստացվի, հայերը իրենց սեփականը չեն ունեցած, ժամանակն է եղել են հունականներում, պարսիկներում, միդիացիներում ընդօրինակով, հետո որ մի քիչ զորացել են հույները, սկսել են հույներին օգտագործել, անոնց հետվել, հետո բայց իրենք սեփական մշակույթի դիմագից չեն ունեցել։ Այս քաղաքը որոշ մարդիկ կաշխատին արտահայտին, ինչու, ինչ հիմք կա այս քաղաքը արտահայտելու։ Հիմքը այն է առաջինը, որ այս շրջանին, և որ հունական լեզվի ազդեցությունը ուժեղանա, ին հայկական աստվածներու անունի կողքը, որոշ քրողներ կգրեն նաև այդ աստուծով հունական ներկայացուցիչի անունը ևս։ Եվ ընդենք պիտի գրեն Արամազդ, Արամազդի մոտ պիտի գրեն նաև, որտեղ աստվածագլուխն է հայկական պանթեոնի ամենամեծ աստվածն է, կգրե Զևս, ուրիշներ կգրե, որ եթե Ապոլո, բան, Արամազ Զևս աստվածն է։ Այս պարզապես բացադրության, որտեղ լեզվի մեջ հայերեն չէին գրել, կգրեին հունարեն կամ ասորերեն, պարզապես հունական ներկայացուցիչները սկսեցին այդ անունները դնել, և այդպես էլ եղան այստեղ նոր աստվածներ չստեղծվեցան։ Այս մեկ հանգ, հետո բալատական քանի լեզուն ավելի շատ հունական էր, թատրոնները մեծ մասամբ հունարեն ներկայացրին։ Այս նույնպես սկսեցին օգտագործել, ասելու, որ ամեն ինչ հունականացավ։ Հունականացավ միայն այնքանով, որ հայկականը և հունականը խառնվեցին և ստեղծվեց նոր հայկական։ Ընդհանրապես նոր մշակույթը ինչպես կստեղծվի,
נור משגוית גסטרצני, כהון הין ונצזה, כחרנז ורישנרו סטרצצי הם, תונל נור פעם מגדנז, כסטרצז, כנור משגוית. ארנז ורישם ורצנל, ינתדרן מגה הזנים סטרצלם. אם אתון שזה סטרצלם, כסיר מתעצב דייש בזה הזנים שינם, שם? יתה יש אל הנדד מדעצם, הזנים שינלו מעשית, מי שעזן אל מדעצי, ואוש מגעס כשיזר כנה. יש ארדן אוריש אז כי סטרצץ הצעני וגרנם, היית הצעני וגבר תרצני, כתרצנם אותו אוטומוביל. אוריש תן גבר צני, היית אז כי סטרצץ אוטומוביל, כתרצני אותנם. מי שתם גבר צני אותנם, וכתרצני דיזרונם. אז לסוף גזר כנה. אדם אבל, יש עצ'י נשנה גרבור, יש בשגוית שם ונצל. את האשתר יגרור תרצקה. יבור מגה פטרסטבצוציין מגרתה גוני, אורישי לא לגברצה. אמנה קטריה לגברצה. ידעים גזרגצה צ'לה קטריה לברצין אל שיקרנה. את אבל האשתר את הרצר גוי צ'ונונן, לשבח דבר מר קרגרוציין מג' את הרצרו ורקיץ' ושנוסון גדרצנן, יב יפמת, גסטרזו ואייש פסור. מין שב הלניסטגן של ג'אנה, מנק ירלן, ערב אליאן, משגוית, הדו תרצלן כונגן משגוית, הדו נורן גנצלן פסקגן משגוית, יב פוטבולי נמר אסטרן, אנדרן, יב אייס ביסי שחל מודד סומן, הג'ר טורקר גורטר. יב מי מעבור מג אייס ביסי פעם מקרה, נאה, מצ'אבס כסן דסוין, זה כתנגן עשה, אורטו גייסים שעמנה גסור, משאבותי ורצריק, אז שעמנה גסור. יתנצ'י שתלת מוצ'יץ'. בת עירה גרוציין, עד שר, עד שר, עד שר, עד שר. האי שרג'נים, עד שעד ניסי, בנאל, אין גסקץ, ירה. כלומר, משאבותי מיש אספר איזה, בולי אמר הג'ור דגן ותוכוסן, כבר את שעמנה גסבא וגן, היית נה, צ'נדה רבידות שונה, עד כבס, ככה קשינות. עודם הלניסט אגן, שרג'נה, קרקנרי ששת הרשת שם. היסטנים אץ' מץ קרקנרי סטרצמן. יבנה ג'רדרה בלישם אץ' מנקוננן קרק השינות שלו ורבס קרק וורג'וך. יב קרק השינות שלו ורבס קרק וסנאים ניס. יב בורש שפורים תחוסים עד שם הרגע של ג'ני ארבס תימסים ולוצ פיצפן חסר שם רנצ'י עשר מצ' קונה קר מן הסוף. ספרמה בלית Հայրը սովորական լեզու է ժողովրդի համար։ Ժամանակին այն կարծիքը կար, հիմա այդ կարծիքը լրիվ չէ հետված, բայց շատերը այդ կարծիքը չեն պաշտպանում, որ առաջ եղել են փարփարները, հետո փարփարներու համահիման վրա սերծել է կրապարը, հետո կրապարեն, հետո առաջացել են նորեն փարփարները։ Հիմա այդ տեսակետը քիչ կընդունված է, կգարձեմ, որ եղել է սկիզբը կրապար լեզուն ստեղծվել։ Եվ որ Արդաշեսյան թագավորությունը ստեղծվեց, բոլոր հայախոս հայկական ցեղերը միացան, եւ նրանք ստեղծեցին մոտավորապես կրապար լեզուն, որոշ տարբերակներով, բայց հիմնականը։ Հետո բարբարները սկսեցին առաջանալ իններով։ Հիմա այս տեսակետը ավելի շատ կընդունվի, բայց թե այս էլ խոցելու տեղեր ունի։ Հավանաբար, տեսնենք հիմա, հավանաբար այս տեսակետը ճիշտ է լավը զուգահեռ գնացած է լավ, սկսմական շրջանին։ Հետո, որտեւ կարապարները, բանը, բարբարները առաջացումը, բարբարներն է, որ հետո առաջացավ աշխարհապարը, չէ՞։ Հետևաբար այս մոդելեն ելնելով շատեր գազեն, որ առաջ պարպարները եղել են, ոտ առաջացել են կրապարը։ Բայց այդ մոդելը գրնա չպրնել, ծապում նաբանական արգով, բան որիջին ավդար մի ընլային, որպես չարաչան։ Հիմա տեսնենք, վիճում են։ Հարցումները, որև երկու շաբաթ կան հարցեր։ Երկրորդ շաբաթ ես ձեզ սլայդներ ցույց տամ, որ արդական եւ հելենիստական Հայաստանը։ Ես սլայդներով գիտե գուզեք ֆիլմա դա հատուկ բանունես դու սլայդ քնելու հնարավորություն ես։ Դա հատուկ կարող եք առնել, առանձին պետք է առնել դա, իրենց մեկնաբանությունները, թե ձեզ պետք է, որ փոսելու ժամանակ
Kuşlar ucağına geçmez mi dinle bir arasını açınlar. Çe? Bu astık çe gayet tavana para ne seni yaptı. Hayır. Orak oyunu ve orkısı sağlığı heş kargan. Abi etmez her gün lavada. Yer pevam parma nemli. Gidenen amicakan vani vera. O, sıran tura çe kara. Otan rastu ayder onu. Ha. Tar savuran kara. Çe tur konu. Ha, o ne? Hayır, sunem. La, hadi orda. Sizin de menki slide nere bitnayın. Եթե հարցեր ունենաք, ասլայդները ուրա։ Հիմա հարցեր ունեք ուրիշ։ Ես շատ ընդհանուր եմ տալիս։ Որովհետև եթե հիմա մանրամաս ընդանք, այս բոլորը ժամերով չի վերջ։ Մի քիչ նոր ժամանակները որ կան, ավելի կաշխատեմ մանրամաս։ Օրինակ համար Քրիստոսի եւ Աստծո քրիստոնեությունը գարաչանա, քրիստոնեության մասին ավելի շատ դիտի խոսում, քրիստոնեության ազդեցության մասին, քրիստոնեության առանձնահատկությունների մասին։ Նորեն վիճելի, կգարձեք, որ վիճելի չեն, որտեղ անգերծ ասած այդ հարցերը մեզ մոտ չեն ուսումնասիրել։ Մենք չունենք հայ քրիստոնեության պատմություն, մենք ունենք այնպես գրված, գարձեք, քիրքը կվերաբերի ավելի շատ հայ մշակույթին։ Միայն թիվված մի քիչ կրոնական առումով, այնտեղ կխոսի կաթողիկոսներով, կասողիկոսներով կյանքի, կաթողիկոսներով գրած գործերով, կրոնականներով գրած գործերով մասին, բայց այդ եկեղեցու պատմություն չէ։ Եկեղեցու պատմությունը պիտի եկեղեցու գործունեության և աստվածաբանության, հավատի զարգացման, հավատի եւ այլն եւ այլն խնդիրների շուրջ է։ Իսկ այդպես քիչ մենք ուզբախտաբար։ Հասարաս բաները օնակ դերանի բարերը եւ այլն մասին քրոնիկներ ասում որ հայերեն նոր կան։ Կա որոշ բան կա հայերեն։ Որոշ բանով կա, բարույրի մասին մի քիչ ավելի շատ, դիրանի մասին ավելի քիչ, բայց բոլորի մասին էլ կա։ Եվանգելիոսի մասին ավելի քիչ, աշակերտներով ավելի ֆրանսերենով կա դրա մասին, անգլերենով կա քիչ, հրաժարականություն։ Բայց բարույրի Տիրանի մասին ունենք։ Նիկողայոս Աթանադոնց է իր մանր հետազոր հայեր իրական հետազորությունների մեջ նրանց մասին բավական ունի գրած։ Մի անդիկանի մասին էր խոսում։ Չէ, դիկրանի ես վերեցի որպես ցայդուն օրինակ թանկարոս։ Այդ ասում մի անդիկրանի չէ որ Քոլոր Շերշանի ազատանակ։ Եվ այդ այո, սա ընդհանուր գիծն է։ Այնտեղ շատ տարբերություններ կան, օրինակ եթե ես հատուկ դասընթաց անցնեի, հելլենիզմը վեց շրջանի կփաշնեմ։ Ամեն մեկի մասին երկու ժամ, երկու ժամ, երկու ժամ, բայց դժվախտաբար մի այդ 1000 դրամը տասնյակ, ուրիշ կառավարության իշխանության դա գրած է։ Չէ, չէ։